Հայաստանի ամեն մի քայլը, ամեն մի հողը արժեքներ են։ Այսօր աշխարհի վրա չկա այսպիսի տոնակատարություն, չգիտեմ, առաջինն է, վերջինն է, ասի ինձի համար շատ մեծ ուժ է։ Աշխարհի հայության, սփյուռքահայության, Հայաստանի, Արցախի, եկեք խտրություն չդնենք։ 111 կուսակցություն ենք, եկեք այդ կուսակցությունները չնչենք։ Դառնանք մի պետություն, մեկ եկեղեցի, մեկ հզորություն։ Ես ոչ մի կուսակցության չեմ պատկանիր, բայց ես չեմ հավատում, հիմա խոսում եմ ձեր հետ, Հայաստանում եմ, չեմ հավատում, որ հիմա ես Հայաստանում եմ։ Բժշկավելու բան, ժողովուրդ, Հայաստանը սիրեք, փայփայեք, իրար հարգեք, սիրեք։ Հայաստանը աշխարհի ամենահզոր պետությունն է, դուք գաղտնիքը չգիտեք։ Հայաստանը աշխարհի ամենահզոր պետությունն է, դուք ձեր արժեքը չգիտեք, որովհետև քիչ առաջ ասեցի 111 կուսակցություն կա, ամեն մեկը մեկը մյուսեն բաժան-բաժան, մենք մեզի պառակտում ենք, աս բաները պէտք է վերանան։ Մենք աշխարհի վրա ամենաուժեղ գրականություն ունենք Այբբեն Քիմթան, հայոց պատմությունը, Այբբեն Քիմթան աշխարհի վրա չեն կարա թարս դարձնեն, հակառակ դարձնեն, շիտակ դարձնեն, չեն կարողանում մեզի պղտորեն։ Եկեք մեզի, եկեք մենք մեզի ուժեղ զգանք։ Ես Հայաստանի բոլոր ժողովրդի կյանքին մեռնեմ։